Լոռու մարզի Գարգար համայնքում գլխավոր խնդիրը ջրամատակարարման հարցն է։ Ներքինցան չկա ջուր, ինքնահոս եղանակով հասնում է գյուղ, համայնքում չկա արարողությունների սրահ։ Ներհամայնքային ճանապարհները նորոգման կարիք ունեն։ Գյուղում կա երկու հակակարգտային կայան, անհրաժեշտ է եւս երկուսը, նշեց համայնքի ղեկավարը։ Համայնքում կա նախակրթարան, լուսավորությունը միայն կենտրոնական փողոցում է, իսկ Կաթիգինը գյուղում մտահոգի չէ։ Ամենագլխավորը ջրամատակարարումը, որովհետեւ շատ ինքնա ու ինքնահոս 10 կիլոմետր հեռվից են գերում։ Ուրեմն դպրոցի երկրորդ հարկը, հաջորդը փոստի հարցն է ու արարողությունների սրահ, դա հիմնական գլխավոր խնդիրներն են ներառված։ Համայնքը գազաֆիկացված է, դպրոցը ջեռուցվում է։ 520 տնտեսություն եւ 1700 բնակիչ ունեցող համայնքում կա ոռոգման ջրի սակավություն։ Գյուղում գործող եկեղեցին եւս նորոգման կարիք ունի։ Անի Հարությունյան, Մոլորակ։